Ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ դուք հայտարարեցիք, որ ռազմական կանոնագրքով սահմանված են գերի ընկնելու հանգամանքները եւ մեղադրանքներ չեն կարող ներկայացվել այն զինծառայողներին, որոնք գերի են ընկել վիրավոր կամ անգիտակից վիճակում։ Մյուս բոլոր դեպքերը պետք է հետաքննվեն։ Արդյոք հետաքննություն է իրականացվում այն մարդկանց նկատմամբ, որոնք մինչեւ օրս վերադարձել են ադրբեջանական գերությունից։ Եթե այո, ապա ինչ է պարզել քննությունը։ Գիտեք, իհարկե քրեական գործեր են հարուցված եւ քննվում են գերեվարվելու հանգամանքները, իհարկե պետք է բոլոր դեպքերն էլ քննեն։ Որտեղ բազին որ գերի է ընկնում, մենք չպետք է քննենք ինչ հանգամանքներում է պարզվել։ Ինչ հանգամանքները, զինվորը չէ, զինծառայողը։ Իհարկե քրեական գործեր պետք է քննվեն եւ պետք է նաեւ ի վերջո կներեք կա օրենք եւ օրինականություն։ Եվ պետք է յուրաքանչյուր դեպք բնորոշվի օրենքի օրինականության զինվորական երթման հետ հարաբերության մեջ։ Եվ հա մենք այդ բաների մասին շատ երկար չեն խոսում, բայց պետք չի թմկահարենք անընդհատ, բայց պետք էլ չի մոռանանք։ Այնպես չստացվի, որ գերի ընկնելը Պարզա, ես նոր ասցի, օրինակ, մենք գիտենք մի իրավիճակ, երբ որ զինծառայողը հերոսաբար կռվել է, պաշտպանել է իր հայրենիքը, իր պետության սահմանը, եւ մեծ հավանականությամբ կամ անգիտակից կամ դիմադրության ոչ ընդունակ վիճակում գերի է հանձնվել, բայց եթե գիտեք, եթե նույնիսկ գերի չի հանձնվում որևէ մեկը, օրինակ զենքը կորցնելու համար Կա որոշակի ընթացակը, դա քրեական պատասխանատվություն է ենթադրում։ Այսինքն, այս ամեն ինչի մասին մենք պետք է մոռանանք, կամ մոռանանք, որ պետություն ենք, ոչ մենք չենք մոռանալու, որ պետություն ենք։ Ինչքան էլ շատ ուժեր կան, որ ուզում են, որ այդպես տեղի ունենա։ Այո, պետք է ամեն դեպք քննվի, բազմինվորական երթումը, այսինքն թենց բան, թենց ուղակի բան է, ոչ մի բան չնշանակող ինչ-որ բան է, բայց ցանկացած զինվորականի գործողություն պետք է քննի ինչպես կառավարության անդամ, բայց որ երթում է տալիս որպես կառավարության անդամ, պետք է այդ երթումը ինչ-որ անիմաստ բան է, պետք է քննվի, այո, մենք դեմ չենք, իհարկե պետք է ամեն դեպքով քննվի, այնտեղ որտեղ կա առիթ քրեական գործ հարուցելու հարուցվի, այնտեղ որտեղ կա քրեական պատասխանատվության հիմ քրեական պատասխանատվություն պետք է հետևի, այնտեղ որտեղ չկա քրեական պատասխանատվության հիմք եւ առիթ, այնտեղ չպետք է հետևի։ Նույն գերեվարման գործով նաեւ մարդկանց է, չէ՞, ի վերջո մեղադրանք առաջադրված եւ այդ գործերը գնալու են դատարան եւ լսվելու են։